Պարոն Հարությունյան, նկատելի է, որ Բաղրամյանում նոր վրաններ են հայտնվել, հետարքի ովքեր են ձեր հարևան, այսպես ասած ուժերը, ովքեր բավական ուշ հա հայտնվեցին Բաղրամյանում։ Բացի այստեղ հարևաններ չկան, բոլորը մեկ գաղափարի համար են, անկախ դրանից ովքեր են գան, մենք բոլորին սիրով ողջունում ենք, որովհետև իրականում այսօր մեր երկիրը օրասական օրեր ապրում, պետք է վերջնականապես հասկանալ, թե այս ամենի հանգուցալուծումը ոնց է լինելու, եւ կարծում եմ դեռևս քիչ են այն մարդիկ, ովքեր պայքարի են դուրս գալիս, իրականում բողոք կա շատերի մոտ, բայց բոլորին կհորդորեի, որ իրենց բողոքից այն հենց փողոցում ցույց տային, որպեսզի այս իշխանությունները հասկանային, թե ինչքան մեծ բողոքի ալիք կա իրացվել, որպեսզի այն վիճակը, որ ամբողջ վիճակների մեջ էին, իրականությունից կտրված, հետ կան իրականություն ու հասկանան, որ միայն մի լուծում կա այս ամեն ինչին, որ հրաժարական տա ու երկիրը թողեն հեռանա։ Վճռորոշ շոր էր սպասվում այսօր, բայց ըստ էության ոչինչ չեղավ, բացի այն, որ եւս մեկ փողոց անցավ, այսպես ասած, ընդդիմության տիրապետության տակ, հա։ Ինչու՞։ Ես կարծում եմ, փողոցային պայքարը պայքարի ձևերից մեկն է, բայց ոչ միակը, որովհետեւ պետք է չմոռանանք, որ փողոցով իշխանության եկածը լավ գիտի փողոցային դեղամիջոցները, եւ իմ համար գոնե զարմանալու չի, որ ինքը ոչ մի քայլ չի անում, հակառակը ինքը ամբողջ աշխարհին ուզում է ցույց տալ, թե ինչքան խելոք լավ ղեկավար է ինքը, թե պետք է լավ գիտեք, թե ինչ նենք մտադրություններ կարա տամ ամեն ինչի տակ։ Այնպես որ պայքարը չեմ կարծում, որ պետք է բավարարվի միայն փողոցով, տարբեր ճյուղավորված պայքարներ պետք է մշակվի, որ այս իշխանությունները հասկանան, որ ամեն տեղով իրանք գրոհի ենթարկված են, եւ իրենց մնալը արդեն անիմաստ է։ Քննադատություն կա նաեւ հայրենիքի պրկության շարժման վերաբերյալ, մարդիկ ասում են, որ կրկնվում են նույն ելույթները, նոր դեմքերի կարիք են ուտեսնում, եւ նույնիսկ այն մարդիկ, ովքեր ելույթ են ունենում, նրանց վերաբերյալ էլ, հա, բավական խնդրահարույց։ Նախ պետք է մի բան ճիշտ ֆիքսենք, այսօր պաշտոնի կռիվ չի հետում այստեղ ամենևին, այստեղ հայրենիքի փրկության ճակատն է, ինքը ինքնին արդեն անունը ասում է, իսկ այդ մտածելակերպ ունեցող մարդկանց ընդամենը մի խորհուրդ կտամ, թող գան, պայքարեն, հասնեն արդյունքի, եւ նույն ընտրությունը իրենք են կատարելու ընտրությունների միջոցով, ու մեջ կտեսնեն իրենք իրանց փրկությունը, ընտրությունների ժամանակ էլ կընտրեն այդ ուժին։ Դրանք իմ համար ուղղակի արդարացումներ են, որ մարդիկ արդարանում են, որ փողոց դուրս չգան, բայց միևնույն ժամանակ էլ եմ նշում, որ իրոք հսկայական բողոքի ալիք կա երկրում, պարզապես մենք, այսպես ասեմ, արդարացման փուլում են գտնվում, մարդիկ մեկ նախկիններին են մեղադրում, մեկ ներկաներին են մեղադրում, մեկ ապագաներին են մեղադրում առանց իմանալու, թե ապագայում ով է լինելու, Վազգեն Մանուկյանին են մեղադրում, թեպետ մեղադրանքի առիթ էլ չեմ տեսնում, որ կա։ Ամեն դեպքում Վազգեն Մանուկյանը հաղթած վարչապետ է, Վազգեն Մանուկյանի վարչապետության տարիներին մենք չենք ունեցել կապիտուլացիա ենթարկած հայրենիք, ունեցել ենք մարդունակ բանակ, դեռևս նոր ստեղծված բանակ արդեն ավելի մարդունակ էր, քան ստես վերջի պատերազմում վեր ունեցած բանակը, որովհետև այս ամենը իրականում մենք հիմա էլ ունենք մարդունակ բանակ, ուղղակի այս ամենը փնթի ղեկավարման արդյունք է։ Գոնե կուլիսներում քաղաքական կար մտահոգություն, որ Բարգավաճ Հայաստանը հնարավոր ինչ-որ փուլում հետ քայլ կատարի, Գագիկ Սարոյանը հանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ եւ ըստ էության տեղի ունենան արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Դուք այդ մտահոգությունը ունեիք։ Ես ինչը որ կապված է ռեկավարի հետ, որևիցե մտահոգություն չունեմ։ Պարզ ասեմ, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի, իմ համար Գագիկ Սարոյանը հայրենասիրության բացառիկ անձ է, եւ անհնար է Սարոյան Գագիկը այնպիսի մի քայլ անի, ինչ որից կարող է դժվար պետությունը, սա վստահաբար պնդում եմ, հենց ես ա եղել պատճառը, որ հեղափոխությունից հետո ես միացել եմ Բարգավաճ Հայաստան Կուսակցանը, սա կարևոր է նաև նշել, որ ես միշտ չեմ եղել Բարգավաճ Հայաստան Կուսակցան անդամ, այ 2018 թվականի հեղափոխությունից հետո եմ միացել, անհնար ա մեր ղեկավար պարոն Ծանոթյանը անի մի քայլ, որը կվնասի հայրենիքին, թե կուլիստերում ինչպիսի խոսակցություններ են կամ ինչպիսի հանդիպումներ են, անկեղծ ասած չգիտեմ, ոչ ուզում եմ բացառեմ, ոչ ուզում եմ հաստատեմ, որովհետև չգիտեմ, բայց անկախ ամեն ինչից ինչ է լինի, միևնույն ժամանակ նշեմ, որ երբևիցե հայրենիքի վրա չի դեպի դրանից։
Պարոն Արցունյան, ամբողջ աշխարհում բանակն է պաշտպանում ազգին, հիմա ստացվում է ճիշտ հակառակը, հա, ազգը ոտքի է ելել, պաշտպանում է զինված ուժերին, մինչև այսօր պաշտպանում էր Արմեն Սարգսյանին, հույս ունենալով, որ նա որևէ քայլ կկատարի, չեք կարծում, որ սխալ մարդկանց վրա ենք ինչ-որ փուլում նաև հույս դնում։ Ոչ թե մենք պաշտպանում ենք բանակին, եկեք մենք ճիշտ հասկանանք, մինչև հիմա էլ բանակն է մեզ պաշտպանում, որովհետև մեր երկրի սահմաններին մեր բանակն է կանգնած, ու մենք ունենք մի բանից պաշտպանության կարիք, դա թշնամինը։ Իսկ ինչ տեղի է ունենում ներքին մեր երկրի ներսում, մենք ուղղակի անարդարության դեմ ենք պայքարում, որովհետև լավ տեսել ենք այս 2.5 տարվա ընթացքում, ով քննադատել է գործող իշխանություններին, բոլորը թիրախավորվել են իշխանությունների կողմից, գրոհ է սկսել այդ անձանց նկատմամբ, հիմա էլ որոշել են այս իշխանությունները գրոհ են բանակի մեր բարձրաստիճան ղեկավարներին, որը որ չի հաջողել իրենց մոտ, որովհետև բանակը այս միակ կառույցներից է, որ երբևիցե քաղաքական ոչ մի բանի մեջ չի եղել, սա նաև մեզ մեսիջ է, որ հասկանանք, թե բանը ուր է հասել, որ բանակ արդեն խառնվել է այս ամենի առաջ։ Իշխանության հրավիրած հանրահավաքին Նիկոլ Փաշինյանի ներկա չէր Երևանի քաղաքապետը, ըստ էության կար նաև քաղաքական տարբեր մոտեցումներ, դուք նրան հրավիրել եք Բաղրամյան պողոտա։ Չեմ հրավիրել, որովհետև Բաղրամյան պողոտա ոչ մեկին չեմ հրավիրել, Բաղրամյան այն պողոտանա, որ մարդիկ պետք է գիտակցեն, որ իրենք հայրենիք են գործունում և ներկա գտնվում են այստեղ։ Ինչ վերաբերվում է քաղաքապետի ներկա գտնվելու չգտնվելուն, որպես ավականու անդամ ողջունում եմ, որ քաղաքապետը, որպես Երևան քաղաքի քաղաքապետ, բոլորս էլ լավ հասկանում ենք, թե ինչ հսկայական ռեսուրսներ ունի, որ այդ ռեսուրսները համենայն դեպս իմ տեղեկություններով չի օգտագործվել հրապարակի հանրահավաքին, սակայն իր մամուլի խոստակը վստահեցրել է, որ քաղաքապետը ներկա է եղել հանրահավաքին, պարզապես ժողովրդի մեջ է կանգնած եղել, այնպես որ հստակ ինֆորմացիա չունեմ, չեմ ուզում ինչ-որ մի բան ասելու կարգով, ուղղակի մի բան կարող եմ ասել, ես տեսնում եմ, որ կոնկրետ քաղաքապետի կողմից այդ միջոցառումներին հրանք չի տրվում, որ մարդիկ տանեն, առանցին հատվածներում, քաղաքապետարաններում, այն կարկառուն քպայականների մեջ ակնհայտ դա երևում է, հենց իրենց դեմքով էլ գնում են, բայց ամենատեղս ես քաղաքապետին չեմ տեսել ու չեմ հանդիպել մարդ քաղաքապետարանից, ու որ քաղաքապետը հորդորել է մասնակցի հանրապետության հրապարակում կայանալիք այդ բևադրության։ Որևէ այլ գործունք հայլեր տեսնում եք անհրաժեշտություն, հա, հայրենիքի փրկության շրջանակներում։ Կարծում եմ մենք ունենք ղեկավար կազմ, իրենք բոլոր ավելի լավ են հասկանում ինչ է պետ, կարծում եմ բոլորս պետք է լինենք լսողի դերում, ինչ հրանքներ ու կտրվեն ղեկավարության կողմից, հայրենիքի փրկության անդամների կողմից, մենք այդ հրանքները որ կատարենք, կարծում եմ ավելի ճիշտ կլինի, քան թե ամեն մեկս որոշենք, թե ինչ է պետք անել, որովհետև եթե նկատած կլինեք, որտեղ բազմությունը հավաքվում է, 100 մարդ 100-ը տարբեր բան են պահանջում, կարծում եմ, եթե մենք բոլորին սկսենք լսել, քաոսի կվերածվի այս ամենը, հստակ պետք է պլանավորված գործողություններ լինեն, որպեսզի կարողանանք այս ապաշնոր իշխանություններին վտարել։